unsur ասացել, ասացի, եթե վարչա, հա, եւ ես այնուամենայնիվ այս թեմայով մի մեկնաբանություն արեցի եւ հետո զգացի, որ քանի որ լրագրողները այդպես կողքից անընդհատ տարբեր հարցեր են տալիս, միտքը միջև վերջ ձևակերպեցի։ Հա, այդ որ ասում են դիմում գրելու բանը, դիմում գրելը ապօրինի էր, որ ես այդպես բան եմ ասել։ Այսինքն գիտեք ինչ, ես էլ ասացի, եթե դիմում գրել չգրելու մեջ չէ։ Եթե ես որոշումը կայացնեմ, եթե պետք կլիներ այդ ամբողջ կառույցը լուծարել, ես կլուծարեի հանուն դրոշա պետականության սիմվոլը պահպանելու։ Այդտեղ դիմում գրել չգրելու մեջ չի։ Այսինքն այնպես չի, որ ինքը եթե դիմում չգրեր, այդ որոշումը վարչապետը լծակ չունի ի կատարածելու։ Սա է, արդեն մի քիչ բան արեց, այսպես տրամբանությունը շեղեց, բայց ես հետևյալն եմ ուզում ասեմ, Ժողովուրդ ջան։ Ես հանկարծ չեմ ուզում տպավորություն ստեղծվի, թե ես ձեր տեսակետը չեմ հարգում, ձեր տեսակետը չեմ լսում, բայց ես ուզում եմ ընդհանուր առմամբ ասել հետևյալ բանը։ Ես միշտ այն կարծիքին եմ եղել եւ հիմա էլ եմ կարծիքին եմ, որ աշխարհի ամենավնասակար ղեկավար, ընդհանրապես վնասակար ղեկավարների շատ տեսակներ կան, բայց ես միշտ այն կարծիքին եմ եղել, որ ամենավնասակար ղեկավարը դա թույլ ղեկավարն է։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ օրինակ ես չեմ կարող, ինչքան էլ հարգեմ, ինչքան էլ բան շատ էմոցիոնալ տանեմ ձեր առաջարկները, քննադատությունները, ինչքան էլ սրտիս մոտիկ ընդունեմ, ես չեմ կարող ես թույլ տալ, որ լինեմ այնպիսի ղեկավար Հայաստանի Հանրապետության, որի կամքը հեշտատ ծռել։ Ես, որովհետև ես համոզված եմ, որ ոչ միայն Հայաստանում, ընդհանրապես ամենուր ամենավնասակար ղեկավարը թույլ ղեկավարն է։ Ինչը իհարկե չի նշանակում, որ ես նկատի ունեմ, հա, ով ոնց ինչ որոշեց։ Այդ պահին ես կարծում եմ, որ ճիշտ որոշում եմ կայացրել եւ ուզում եմ նախապես ասեմ, եթե ես որևէ տեղ մտնեմ եւ այդպիսի վիճակում դրոշ տեսնեմ, իմ ռեակցիան լինելու է նույնը, որ ինչ մակարդակի պաշտոնյա լինի, տեղում ազատվելու է աշխատանքից։ Եվ սա իմ սկզբունքային դիրքորոշումն է։ Ես էլ եմ ասում, շատ ցավում եմ, որ չեմ կարող ձեր խնդրանքը կատարել, եւ ես համոզված եմ, որ ճիշտ որոշում եմ կայացրել, ճիշտ եմ գործել, եւ հույս ունեմ, ես երևի Հայաստանի Հանրապետության հրապարակայնորեն ամենաշատ ներողություն խնդրած վարչապետն եմ։ Ազգային ժողովի ամբիոնից եմ ներողություն խնդրում, խոսելիս եմ ներողություն խնդրում, լրագրողներից եմ ներողություն խնդրում։ Այսինքն եթե վիճակագրություն բացեք, ես երևի ոչ մեկ ինձնից առաջ, ես ընդհանրապես չգիտեմ էլ այդ բառը օգտագործելա Հայաստանի նախնին ղեկավարներից որևէ մեկը, բայց հաստատ եթե նույնիսկ օգտագործելա, ինձնից շատ չի օգտագործել։ Ես ասում եմ նրա համար, որ այսպես բան չի, կողի խնդիր չի։ Բայց ես երբ որ սխալվեմ, ես ինքս ինձ պետք է համոզեմ նախ, որ ես սխալվել եմ, եւ ես կկանգնեմ ձեր առաջ, ներողություն կխնդրեմ եւ իմ սխալը կուղեմ։ Բայց այն դեպքում, երբ որ ես համոզված եմ, որ ես ճիշտ եմ վարվել, ես վարվել եմ այնպես, ինչպես պետք է վարվեի, ոչ միայն որպես պետության ղեկավար, այլև որպես մարդ, որպես անհատ։ Ես հիշում եմ, ուրեմն 2-3 տարի առաջ, երբ որ ակտիվիստներին բերման էին ենթարկել ոստիկանության կենտրոնի բաժին, ու ես պատգամավորեի այն ժամանակ, գնացի ոստիկանության կենտրոնի բաժին ու տեսա, դե այդ ցուցարները ինչ որ ակցիա էին արել, բնականաբար դրոշով էին, չէ՞, արել այդ ակցիա։ Եվ ես մտա այն սենյակ, որտեղ բերման էին ենթարկված ցուցարարները, եւ տեսա, որ այդ դրոշը որպես իրեղեն ապացույց բռնագրաված, ասենք ճմրթած գցածա, այնտեղ չեմ էլ հիշում, սեղանին էր գցած թեատրոնին, թե ես այդ նույն պատմությունը այն ժամանակ որպես պատգամավոր նույն խոսակցություն ունեցել եմ ոստիկանությունում, ոստիկանության աշխատողների հետ։ Այն ժամանակ չէի կարող ասել դիմում գրի գնա, որովհետև ասեի, ես ասեի դիմում գրի գնա, ինձ կասեմ, հա, դու դիմում գրի։ Բայց իմ ռեակցիա դեռևս 2 տարի առաջ եղել է նույնը։ Եվ այլ եմ ասում ուսադիրներ ըստ էության զինվորական կարգապահության ռեժիմում աշխատող պաշտոնյայի նկատմամբ առավել ևս պետքա պահանջները լինեն չափազանց բարձր։
Հա, այդպիսի մեկնաբանություն էլ կա։ Ասում են, դե օրինակ ասենք, ինչ է Սիրան ազատել, պետ եկամուտների կոմիտեին նախագահին պետք է գործից ազատել։ Հարց ինչու՞։ Ասում են, դե որովհետև իր ղեկավարած կառույցում այդ դրոշի հետ վիճակում հայտնվել։ Այդ տրամաբանությամբ ես պետք է տեղում հրաժարական տայի, որովհետև իմ ղեկավարած կառավարության առընթեր մարմնի աշխատողն է դա արել։ Սա ի՞նչ տրամաբանություն է։ Եվ դրոշի հետ հարաբերությունը հենց դրանով է առանձնահատուկ, որ դրոշի հետ հարաբերությունը ամեն քաղաքացու, ամեն պաշտոնյայի անհատական հարաբերությունն է դրոշի հետ։ Եվ ես կարծում եմ, որ այս պատմությունը Հայաստանի Հանրապետությունում դրոշի նկատմամբ վերաբերմունքի առումով հեղափոխական նշանակություն է ունենալու, եւ սրանով արդեն իր խնդիրը եւ իր հարցը լուծվելա։ Քեսքան է, քեսքան է հարցի կապակցությամբ։